Martuni խոշորացված համայնքի Արծվանից բնակավայրի երկու փողոցների եւ Գերեզմանոսի հարակից տարածքի գիշերային լուսավորության ցանցի նորոգում։ Մարտունի խոշորացված համայնքի լիճք բնակավայրի A3 թաղամասի թիվ 5 եւ 8 դպրոցների խմելու ջրագիծի ներքին ցանցի կառուցում։ Մարտունի խոշորացված համայնքի լիճք բնակավայրի A1 թաղամասի համար 2 փողոցի ասֆալտապատում։ Մարտունի խոշորացված համայնքի Գեխովի թիվ 1 փողոցի ասֆալտապատում։ Մարտունի խոշորացված համայնքի Վերին Գետաշեն բնակավայրի Մաս 5 եւ Բ թաղամաս 13-րդ փողոցների ասֆալտապատում։ Մարտունի խոշորացված բնակավայրի Ծովասար համայնքի 2-րդ փողոցի ճանապարհի հիմնանորոգում։ Մարտունի խոշորացված համայնքի Վարդենիկ բնակավայրի խմելու ջրագծի նոր սնուցող ջրագծի կառուցում։ Մարտունի խոշորացված համայնքի Վարդենիկ բնակավայրի Սարի Առու ոռոգման մայր ջրատարի հիմնանորոգում։ Մարտունի խոշորացված համայնքի Ձորագյուղ բնակավայրի թիվ 9 փողոցի ասֆալտապատում։ Մարտունի խոշորացված համայնքի Ծակար բնակավայրի առաջին եւ երրորդ փողոցների երկարությամբ անցնող ոռոգման ջրագծերի կառուցում մետաղական կիսախողովակներով։ Մարտունի խոշորացված համայնքի Գեխովիտ Ղրաժներ եւ Չայիրներ թաղամասերը սնող ոռոգման ջրատարների գլխամասի կապիտալ վերանորոգում։ Մարտունի խոշորացված համայնքի Արծվանից բնակավայրի գիշերային լուսավորության ցանցի ընդլայնում։ Մարտունի խոշորացված համայնքի Աստղաձոր բնակավայրի Զորավար Անդրանիկի փողոցի ասֆալտապատում։ Մարտունի խոշորացված համայնքի Աստղաձոր բնակավայրի Զորավար Անդրանիկ փողոցի խմելու ջրագծի ներքին ցանցի հիմնանորոգում։ Մարտունի խոշորացված համայնքի Ծովասար բնակավայրի 10-րդ փողոցի ասֆալտապատում։ Մարտունի խոշորացված համայնքի Վաղաշեն բնակավայրի Մանկապարտեզի շենքի հիմնանորոգման սեյսմազինվածության բարձրացում բակային մասի բարեկարգում։ Մարտունի խոշորացված համայնքի Ծակար բնակավայրի 10-րդ փողոցի ասֆալտապատում։ Մարտունի խոշորացված համայնքի Ծակար բնակավայրի Մատուրներ Արվի ոռոգման ջրագծի կառուցում։ Մարտունի խոշորացված համայնքի Ծակար բնակավայրի Մշակույթի տան հիմքերի ամրացում։ Ճիշտ եմ ասում, պարոն Սամսոնյան, ձեր գյուղն է։ Լրիվ կարդամ, թե չկարդամ։ Բայց որ կարդամ, ամբողջ նիստը կավարտվի, որովհետև ստեղ իմ ձեռի տակ ես պայի դրությամբ 148 ծրագիրա, որը արված ավարտված է, 148 ծրագիր, եկեք վերջին 10-ը կարդամ։ Մարտունի այս 143-րդն է, այն մնացածը հաշվեք, կարդացել եմ, ես կարող ենք հրապարակել։ Մարտունի խոշորացված համայնքի Արծվանիստ բնակավայրի ինչ-որ բանն են չի միրոպ, ես սխալ տեղից բռնեցի ոնց որ, Մարտունիի համայնքային կենտրոնի Գարեգին Նժդե, Կոմիտաս, Գետափնյա 2 տողերն է չի հերիքում, հա, Սակում պոդլեստի, չէ, ամենավճռական պահին երկար տողեր եկան։ Լավ, եկեք մի քանի տողեր կարդամ, որոնք կարճ են։ Մարտունի խոշորացված համայնքի Ծովինար բնակավայրի Մանկապարտեզի շենքի վերանորոգում 3-րդ փուլ։ Մարտունի խոշորացված համայնքի Ծովինար բնակավայրի համայնքի փողոցների ասֆալտապատում։ Մարտունի խոշորացված համայնքի Արծվանից բնակավայրի Մանկապարտեզի հիմնանորոգում։ Մարտունի խոշորացված համայնքի Արծվանից բնակավայրի նոր կապտաժի կառուցում եւ որոշակի հատվածներում երկաթյա խողովակների փոխարինում։ Մարտունի խոշորացված համայնքի Երանոս բնակավայրի Մսուր Մանկապարտեզ Հոակի շենքի 2-րդ մասնաշենքի ուժեղացում եւ հիմնանորոգում։
Martuni Hoshorațfat, Hamanki, Verin Getașen, Hamanki, Ner Hamankain Vorokman Arukneri, Karutsman Ashatankner, Martuni Hoshorațfat, Hamanki, Zola Karbna Kavairi, Manka Partezi, Shenki Karutsum, Yev Taratski Barekarkum, Yerort Pul, Martuni Hoshorațfat, Hamanki, Zola Kar. Բնակավայրի խմելու ջրի ներքին ցանցի կառուցում։ Լավ, այսքանով ամփոփենք։